1908 ավարտվեց Գորի Ստեփանակերտ մայրուղու շինարարություն, համայն հայության եւ անձամբ քո նվիրատվությամբ։ 15 տարի այս ճանապարհով անցնում է յուրաքանչյուր ոք, որն Արցախ է այցելում։ Լինի գյուղացի, քաղաքացի, զբոսաշրջիկ, գործարար կամ զինվոր, այս ճանապարհով է անցնում նաեւ օտարերկրացի պաշտոնյան, որը որոնում է Ղարաբաղյան հակամարտության խաղաղ լուծման բանաձևը։ Նա տեսնում է այս պաստառները, որոնց վրա գրված է «Այս ճանապարհը կառուցվել է համայն հայության մասնակցությամբ»։ Անցնում, նայում, կարդում և հասկանում է, որ Ղարաբաղը մերն է, իմն է, քոնն է, յուրաքանչյուր հայինն է։ Ապահովենք Հայաստանի խաղաղությունը, կառուցենք Վարդենիս Մարտակերտ մայրուղին, կառուցենք ազգովի, ես, դու, մենք։ Ուղարկեք ձեր անուն ազգանունը 7733 կարճամարին կամ պարզապես զանգարեք 09008000 և կնվիրաբերեք 500 դրամ։ Գլխավոր հովանավոր Հայ Բիզնես Բանկ, հեռարձակման հովանավոր Յունիբանկ, հովանավորներ Արցախ Բանկ և Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ։